Ապրիլի 12-ին Գյումրիում նախատեսվում է անցկացնել ադրբեջանական ֆիլմերի ստոպ փառատոնը։ Նման փառատոն Երևանում եւ Վանաձորում անցկացնելու փորձերը տապալվել են քաղաքացիական հասարակության ակտիվության շնորհիվ։ Փառատոնի անցկացման գաղափարը մերժելի եւ դատապարտելի են համարում նաեւ շատ գյումրեցիները եւ այսօր Գյումրու կենտրոնական հրապարակում հավաքվել էին մի շարք հասարակական քաղաքական կազմակերպություններ, ակտիվ երիտասարդներ իրենց բողոքը հայտնելու եւ ադրբեջանական ֆիլմերի փառատոնին ոչ հասելու համար։ Հիշեցնենք, որ փառատոնը իրականացվելու է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատան և Կովկասի խաղաղության կենտրոնի աջակցությամբ։ Միջոցառման կազմակերպման նախաձեռնությունը պատկանում է Գեորգի Վանյանին։ Ամենաքիչը պատիվ չի բերում Գյումրեցուն նման փառատոնի անցկացումը, այս պահին կանցկացվի բողոքի ակցիա, իսկ վաղը պիկետը անցկացվելու ասպարեզ-ստուդիայի դիմաց, որտեղ նախատեսվում է իրականացնել այդ ցուցադրությունը։ Բոլորիս կարծիքը մեկն է, ոչ ադրբեջանական ֆիլմերի ցուցադրությունը, առավել ևս որ առնչվում է հայ-ադրբեջանական ժողովրդների մեջ առաջացած այսպես կոչված կոնֆլիկտում, իրենք են կոնֆլիկտ տեսնում, բայց մեզ համար դա օրինական պահանջ է, Ղարաբաղից իրանք պետք է հեռու մնան։ Ես հավարում Զովաթի մայրերը ու Զովաթի կանայք, այստեղ կանգնած են, բոլորի միշտ նորից, թարմ